ՔՊ-ի էթիկայի կանոնակարգը հենց այս համատեքստում է տեղավորվում ընտրություններից առաջ։ Նրբերը դարձան սրբեր։ Կարող եմ այս ձև պատասխանել եւ համարեք, որ շատ բովանդակային պատասխան եմ տվել, լիրբը չի կարող սրբ բարոյական արժեքներից խոսել։ Գիտեք, ամբողջ քաղաքական դաշտ, հայհոյանքի, անվանարկման ինստիտուտը ներդրել են, դոմփելուց սկսած, շինելուց վերջացրած։ Կներեք, սիրելի հայրենակիցներ, ես մեջ բերեցի Նիկոլ Փաշինյանի սիրած ամենաերկու բառերը։ Հիմա սկսել են խոսել բարեվարքության մասին, առնվազն ծիծաղելի է, առնվազն ծիծաղելի։ Դե բայց քանի որ մոլդովական սցենար պիտի կիրառեն, հիմա իրանք պետք է մտնեն արևմտամետ իմիջի մեջ, փորձեն իբր հերոսաբար պայքարել գոյություն չունեցող ռուսական հիբրիդային հարվածների կամ պատերազմի դեմ եւ այլն։ Այս ամեն ինչին լուրջ մի վերաբերվեք, հենց առաջինը իսկ առիթի դեպքում Նիկոլ Փաշինյանը կմոռանա այդ էթիկայի կանոնակարգի մասին, էլի կվերադառնա դոմփել շինելու իր սիրած խոսույթի մեջ։